Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում իմ և պատգամավոր Սոնա Ղազարյանի կողմից հեղինակած Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության ուսուցիչ լրացումների և փոփոխությունների կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Ներկայացվող նախագծով, հարգելի գործընկերներ, առաջարկում ենք բարձրացնել անչափահասների իրավունքների պաշտպանվածության մակարդակը քրեական վարույթում և քրեական արդարադատության շրջանակում։ Մարդու իրավունքների պաշտպանության կարևորագույն առաքելության ընթացքում անհրաժեշտ է հատուկ ուշադրություն դարձնել այն անձանց իրավունքների երաշխավորմանը, ովքեր չեն կարող ինքնուրույն պաշտպանել դրանք։ Երեխաները բոլոր ժամանակաշրջաններում և հասարակարգերում մշտապես հանդիսացել են հասարակության անպաշտպան և խոցելի խավը։ Ներկայումս Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության ուսուցիչում առկա կարգավորումները ամբողջությամբ չեն բխում երեխայի լավագույն շահերից, և մենք առաջարկում ենք, հարգելի գործընկերներ, դրանք համապատասխանեցնել միջազգային չափանիշներին։ Չնայած այժմ նախատեսված է անչափահասների հարցականության կրճատ տևողություն ի տարբերություն չափահասների, օրինական ներկայացուցիչների և մանկավարժների մասնակցությունը և որոշ այլ առանձնատկություններ, սակայն ակնհայտ է, որ առկա կարգավորումների միջոցով պարզապես օբյեկտիվորեն հնարավոր չի ապահովել երեխաների իրավունքների պաշտպանության այն մակարդակը, որը մաքսիմալ կերպով հնարավորություն կսահմանի բացառելու հետագա անցանկալի հետևանքները։ Մենք առաջարկում ենք օրենքներում փոփոխություն կատարելու միջոցով անչափահասների իրավունքների պաշտպանվածությունը հասցնել առավելագույն շեմին՝ սահմանելով լրացուցիչ երաշխիքներ։ Նախագիծը մշակելիս ուսումնասիրել են քրեական գործերով անչափահասների իրավունքների պաշտպանության վերաբերող միջազգային պայմանագրերը, մասնավորապես Պեկինյան կանոնները, քննարկել ենք այն շագրգեր գերատեսչությունների հետ, կառավարության կողմից ներկայացվող բոլոր գրեթե առաջարկները ընդունվել են, և միջև բուն նախագծի ներկայացնել անցնեմ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ կառավարության ներկայացնին շատ սերտորեն այս հարցում մեր հետ համագործակցելու համար։ Գործով և այսպես ես ներկայացնեմ նախագծում այն առանցքային դրույթները, եթե ժամանակը չբավարարի, ես առանձին ելույթով նաև կներկայացնեմ ամփոփիչ։ Գործով քրեական դատավարության ուսուցիչով նախատեսված չէ անչափահասների օրինական ներկայացուցիչների վարույթից հեռացնելու ինստիտուտը, ինչը կարծում եմ տեխնիկական վրիպակ է, քանի որ բնավ անչափահասի օրինական ներկայացուցիչը չի կարող լինել այն անձը, ով մինչ այդ տվյալ գործով հանդես եկել որպես քննիչ, դատավոր, դատախազ կամ այլ պաշտոնատարած։ Միաժամանակ առաջարկում ենք արգելել անչափահասների ներկայացուցիչ լինել այն անձանց, ովքեր կարող են կամ հանդիսանում քրեական գործով դատավարության մասնակից։ Օրինակ, մենք դեպք ենք ունեցել, հայրը մեղադրյալ էր, իսկ տուժողը իր երեխան։ Նախագծով առաջարկում ենք, որ այդ դեպքերում արգելել հորը լինել օրինական ներկայացուցիչ, օրինակի համար եմ ասում, կամ երբ երեխան ինքը հանցագործության մեջ մեղադրվում է, որը փաստական երեխան մեղադրվում է, իսկ մյուս կողմը իր ծնողն է, մայրը, օրինակ։ Այս դեպքերում օրինական ներկայացուցիչի մասնակցությունը կարող է բացաբար ազդել նաև քննչական գործության կատարման վրա։ Նախագծով առաջարկում ենք անչափահասների մեկ օրվա հարցակրության առավելագույն ժամկետը 6 ժամից նվազեցնել մինչև 4 ժամ, արդյունքում կստացվի, որ անչափահասին քննիչը կարող է հարցակրել առավելագույնը 2 ժամ, այնուհետև 1 ժամ ընդմիջում, որից հետո ևս 2 ժամ, նախկինում 6 ժամ էր, այսինքն 1-2 ժամ կրճատում ենք։ Նախագծով առաջարկում ենք հարցակրության մասնակից դարձնել հոգեբանին, միաժամանակ հոգեբանին իրավունք տալով անմիջականորեն անչափահասներին հարցեր տալ, որոնք պարտադիր պետք է արտացոլվեն քննչական գործողության արձանագրության մեջ, նշումով, որ տվյալ հարցը տվել է հոգեբանի կողմից։ Հոգեբանի ներգրավվածությունը հիմնավորվում է մի շարք հանգամանքներով։ Հոգեբանի տեսակետից տարբեր աստիճանի բարձրությունների վերացմանը, երեխաների հայտնած տեղեկացիան հասանելիության գնահատման գործնական մեթոդների և ընդհանուր սկզբունքների մշակմանը, երեխայի վկայության հանդեպ կանխակալ վերաբերմունքի բացառմանը և ևս մի շարք հանգամանքներ։ Նախագծով առաջարկում ենք նախատեսել մի շարք դեպքեր, երբ անչափահասի հարցականությունը պարտադիր պետք է ձայնագրվի, օրինակ ընտանեկան բռնության դեպքերում գործերով, իսկ մնացած դեպքերում, այսինքն որոնք ուղարկել չեն թվարկված լինելու նախագծի քրեական դատավարության ուսուցիչի մեջ, ապա դա թողնվել է քննիչի հայեցողությամբ։ Նախագծով առաջարկում ենք փոփոխություն կատարել դատանում անչափահասի հարցակրության ընթացակարգում, պայմանով, որ եթե միջդատական վայրում անչափահասի հարցակրության ժամանակ կիրառվել է տեսանկարանում, ապա սկզբից
հրապարակվում է տեսանկարանումը, իսկ կողմի միջնորդության դեպքում կամ դատարանի նախաձեռնությամբ անչափահասը հրավիրվում է դատարան։ Դատարանը հնարավորություն կունենա կողմի միջնորդության կամ իր նախաձեռնությամբ անչափահաս դժողին թույլ տալ ժամանակակից դուրս գալ դատարանի նիստերի դալիչ, եթե ապացույցի հետազոտման ներկա գտնվել է նրա վրա կունենա բացասական ազդեցություն։ Դատական նիստի դալիճում վերադառնալուց հետո անչափահաս դժողի համար հակիրճ կհրապարակվի ապացույցի հետազոտման արդյունքները։ Նախագծով ևս մի քանի առաջարկություններ ունենք, ես դա առանձին ելույթ կունենամ քննարկման մտքերի քննարկման ժամանակ, որպեսզի ամփոփիչ լինի, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։